Մենք իրականում տեսել ենք այդ շարժման ներկայացուցիչները ինչպես են կառավարել, օրինակ, մի կարևոր ակտիվ Հայաստանի Հանրապետությունում, որը ռազմավարական ակտիվ ա եղել, եւ ինչպես են մտել յուրաքանչյուրիս գրպանը, ուռճացված տենդերներ կազմակերպելով Հայաստանի էլեկտրական ցանցում, հավելագրումներ անելով, եւ եթե իրենք պատրաստվում են 6 ամիս հետո ներկայանալ մեր քաղաքացիներին նման գործելաոճով, ինձ թվում է շատ պարզ պատասխան են ստանալու, թեև հիմա էլ են ստանում։ Եվ այդ ամպագոռգոռ հայտարարությունները տարբեր տեսակի պարզապես փուչ են, երբ որ դու համեմատում ես իրենց գործելաոճի հետ։ Իսկ այն ինչ որ մենք անում ենք, շատ հրապարակային եւ թափանցիկ է, չեմ ուզում նույնիսկ անդրադառնալ այդ բան թիրախավորմանը կամ պիտակավորմանը, երբ որ փաստացի իրենք ասելիք չեն ունենում բովանդակային եւ հիշում են մի բան, որը ակնհայտորեն նախ այդպես չէ, բայց նույն ձև թիրախավորվում էր այն ժամանակվա քաղաքական տարբեր գործիչների կողմից, որոնք այն ժամանակ էլ ասելիք չունեին բովանդակային։ Հայաստանի Հանրապետությունը կորոնավիրուսային վարակի դեմ թե տնտեսական առումով եւ նաեւ տնտեսական առումով, թե առողջապահական առումով այնպիսի ձևով է արձագանքել, որ շատ, մեզնից շատ անգամ զարգացած երկրներ պարզապես կերազեին։